Սարապ եթե մնանք տանը Անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք համակարգիչ Ավելի լավ է հավաքել բոլոր իրերը Ավտոբուսով դեպի ճամբար օրերով շատ կամ էլ քիչ Ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք Անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլը Կամ արևի տակ պիտի անիմաստ հրև գանք Ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դե բոլա Երևանը տունն է իմ Բայց ես գնում եմ նորից ճամբար Տնից հեռու այլ վայրում Ես իմ առօրյան եմ վայելում Դեպի ճամբար Պիտի գնամ ու մնամ Քանի անգամ Պիտի գտնել որ հաջորդ տարի էլ անպայման կգամ Դեպի ճամբար Պիտի գնամ ու մնամ Քանի անգամ Պիտի գտնել որ հաջորդ տարի էլ անպայման կգամ Դեպի ճամբար Ինչ ես ամայ Վիսոսկի Մերսի կոմպլիմենտի համար Ես ընդհանրապես կոմպլիմենտ չէի անում Վիսոսկին օղորմացիկի իմաստով էի ասում Եթե շարունակել ես սլնգստել ուղարկելու եմ Վիսոսկու ծոցը Էդ էլ իմ լավություն է Ես ձեզ արտասնում եմ որ առաջին օրով նախավարժանքից չուշանաք Ալիքը ճիշտ է ասում Պետք չի հենց առաջին օրով մարզանքից ուշանալու համար միավոր կորսվենք Հա Էրիկը ճիշտ է ասում որ Ալիկը ճիշտ է ասում հաստատ չարժի Իրականում Ալիկը ոչ թե մարզանքի համար էր այդքան շուտ արթնացել այլ րոպե առաջ Նարային տեսնելու Սակայն մենք չգիտեինք որ Նարային ոչ միայն Ալիկը չէր կարող տեսնել այլ նաև մենք Տղերք Ես դրան ռուչկենով ապոկել Afsar zgast vaskov marsh azad թողնել Ասպեմ թողնել այդ երեխոմազերը Գերագոպ Ես թիմդ ոնց որ ուխտիալ միանձույների թիմ լինի դու երետեղի մայրապետը լինես Ընկեր կարող հազար ներողություն, բայց տղաները մի քիչ ուշանում են Մի քիչ ուշանում է, տղաները ոնց որ կոնկրետ քաշում են Ձեր թմի միավորների կրեդիտ քարտից Ունենց որ 5 միավոր մինուս ընկեր Հակոբ Ընկեր Կարո Իսկ գուցե իմանանք ինչն է պատճառը հետո նոր հանենք այդ մինուս 5 միավորը Ընկեր Կոյրու ավելի լավ կլինի դուք ուրիշի գործերի մեջ չխառնվեք թե չէ մեջտեղից կցվրեմ Իսկ հիմա Ընկեր Հակոբը շտապում է իր ջոկատի տղաներին գտնելու Իսկ ես շտապում եմ տեղեկացնել որ քիչ անց կսկսվի Վոլեյբոլի մրցումները Վոլեյբոլի Այլոնա Ես շատ լավ գիտեմ որ վոլեյբոլ է ոչ թե վոլեյբոլ Տղերք կարողա պետք չի Ոնց պետք չի Լբոտների ձգի տեսեցա ոնց ենք ես ջուրը բացում Առաջ Հետ Առաջ Հետ Գնաց Առաջ Չհասկացած տեղ ինչ է կատարում Ընկեր Հակոբ ինչ-որ մեկը դրան ռուչկեն քանդել էր Մենք էլ չենք կանում դուրս գայինք Բաս Սակոյին ինչ եք շպրտում Դե են կինոների պես էլի Ուզում էինք դուրը բացենք Են էլ գերա չունենք Որոշեցինք Սակոյով բացենք Լավ, ամեն ինչ պարզ է Ընկեր Ալինը չդիմացավ ու առաջին օրով սրիկայություն արեց Գնացեք հրապարակ հիմա, ես այսօր այս հարցով կզբաղվեմ Գնացեք Ովսանա Հառաչում է թալիսմանը Նախ թալիսման չի, թարիսլարն է Երկրորդն էլ անցի խոհանոց աշխատելու, թե չէ հեսա դու ես հառաչելու Ախր, մամա ջան, ցավդ տանեմ Հաշվարկների մեջ եմ, պաղպաղակը վերջացել է, պետք է պատվիրեն, որ առաքիչները նորը բերեն Այդ մի օրում վերջացավ այդ պաղպաղակը Հա, կեսը ճամբար երեխեքն են կերել, կեսն էլ կիրովականի երեխեք, էլի Ախր զոնքաշյան ցավդ տանեմ, թորի մասին է պետք չէ մտածել, երեխու մասին
Սնունդ է պետք, տակտիր է պետք, ինձ ավտո է պետք։ Ոյ։ Օվսանա։ Օվսանա։ Հա, պարոն Լուդվիգ։ Վիա, բարև Օվսանա ջան։ Բարև, պարոն Լուդվիգ։ Ոնց ես պստիկ։ Լավ, պարոն Լուդվիգ։ Պստիկ ուտես մի հատ։ Հա, իհարկե։ Կարող մի հատ էլ ուտեիր։ Չէ, պարոն Լուդվիգ, դիետա եմ պահում, բայց այս պստիկ պաղպաղակը իսկը իմ համար է։ Այդ ցավը տանեմ թե Սիլվան դիետա պայի։ Դու ինչես դիետա պամ, դա ամենը բսիրած մինած պայես ցավը տանեմ, ասում եմ դիետա եմ պահում։ Օվսաննա։ Էս ինչ ես ուշանում։ Հայր ինչ ես ուշանում։ Չեմ հասկանում։ Կներեք տիկին Սիլվա որոշացա, ուղղակի մեր գյուղի ավտոբուսը նենց դանդաղ է գալիս, ոնց որ չայնի պաջոմով պոլնի բարձած սիլինի։ Աղջիկ ջան, դու էլ ոնց որ Լուդվիգ ես, արդեն համահանում ես։ Էլ ուշանալ չլինի։ Անցեք ձեր գործին։ Ոչինչ։ Օվսաննա ջան, ուշադրություն մի դարձրել։ Սիլվան գիտես ոնց որ ով լինի, այն Facebook-ում քֆուր գրող կնանի կան, այդ գլավի նկարը թորան հետ։ Այ դրանից ծերի բանատեր մի գրի։ Գնա աշխատի կանք։ Հարգելի ջոկատավարներ, ես հասկանում եմ ձեր վրդովմունքը, բայց հենց այնպես մարդուն չի կարելի մեղադրել։ Ընկեր Թումանյան, Հակոբի երեխաների դրան բռնակը քանդել են ու երեխաները մարզանքից ուշացել են, որի պատճառով կորցրել են միավորներ։ Կարծում եմ պարզից էլ պարզա թե ով է դա կատարել։ Նամանավանավանդ, որ երեք ընկեր այլեն խփել էր եւ աբգարի քթից բերել այդում։ Հասնելով նրան նարմնական վնասվածքներ։ Հաշվի առնելով անցյալ տարվա նրանց հարաբերությունները, ես վստահ եմ, որ աբգարը ստել է։ Ընկեր Թումանյան, ես մի հատ բան կարամ ասեմ։ Իմ մոտ նես տպավորությունն է, ոնց որ դուք Ալենի վկա եք ու մենակ Ալենի խոսքին եք հավատում։ Անկեղծ ասած էլի։ Շատ ճիշտ ասում։ Ոնց որ մենք երեկոյան ննջանում քնած լինենք, դուք դուրը ծեծեք, մենք բացենք, դուք ասեք բարև ձեզ։ Դուք հավատում եք Այլենի գոյությանը։ Եկեք չմոռանանք անմեղության կանխավարկածը, լավ։ Անահիտ, քո կարծիքը շատ սուբյեկտիվ է, գիտես։ Ճիշտ է, ես ամենասկզբից էլ ասում էի։ Այդ Ալենը վիրուսի պես բան է, գալու է ու բոլորի սխարնի իրար։ Իմ խոսքը հիշեք, այս ճամբարում ճամբարական ճգնաժամ է սկսվելու։ Կորյուն դու էլ։ Հա ինչ, ես ճշտի կողմն եմ։ Ճշմարտությունը հետևյալն է։ Չկա ապացույց, չկա մեղադրանք։ Ազատեք։ Կորյուն մի րոպե։ Ասա Ալենի պահապան հրեշտակ։ Էլ մի սկսի խնդրում եմ մի հատ տես ինչ է եղել, շորից չեմ կարողանում վեր կենալ։ Հա ինչքան դիսեն կարելի կշարունակի, հա։ Մի վարքյան, բայց ինչի միանգամից արևիկը։ Բայելով։ Ընկեր Թումանյան, չկա ապացույց, չկա մեղադրանք։ Ես տենց մի բան չհասկացա։ Այդ դրան ռուշկեն էլ հոսովետը չէ, որ ինքն իրան քանդվեց։ Ես վստահ եմ, որ այստեղ մեկի մատը հաստատ խառն է։ Մատը չգիտեմ, բայց ատվորկեն հաստատ։ Երեխեք, այդ հաստատ դելֆիների ջոկատնար է։ Մենք մեր ականջով ենք լսել, թե ոնց անկերալ են ասում, որ պետքա ամեն գնով հաղթի։ Դե որ ճամբարի ժուչոկները ասում են, ուրեմն մի բան լսել են։ Մենք ժուչոկ չենք։ Ուղղակի միամիտ ասելուց լսել են։ Ճիշտ ասում։ Դելֆինների ջոկատը չգիտեմ, բայց այն չեմպիոնի կամ թունակա տենց բանի։ Երեխեք, բայց ինձ թվում է, որ չեմպիոնը չի կարող անարդար ճանապարհով հաղթի։ Ամենայնքին չա մեծ տղայա։ Եսի։ Յա, ես կարողա դուրը տեկելա։ Այ որ իմանաք երեք ինչ ա եղել։ Հաստատ կարծիքներդ կփոխեք։ Ուրեմն լսեք։ Աբգարը մեզ պատմեց երեկվա միջադեպը։ Մենք իհարկե հասկացել ենք, որ գոռը հրեշտակ չի, բայց որ հրեշ է, դա մեզ համար նոր բացահայտում էր։ Չհասկացա։
Իսկ կարող է գիտեն իրանք տուրիստ են, ես է գարն ու տաճարը։ Ինչ չեն կենտրոնացել վրես։ Տենց լավ չի։ Մի հատ էլ եկեք ֆոնից նկարվեք։ Դե Գորջան առաջ անգամ են էլի մոտիկից չեմպիոն տեսնում։ Ես ինչ վատ անցնում։ Լրիվ մանկապարտեզ է։ Ասում էի, չէ, այս տարի չգանք։ Բա դու չէիր ասում, որ այս տարի Նարեի համար ես գալիս։ Ապեր դե Նարեն էլ է էլի երեխա։ Մի հատ հասուն աղջիկ չկա, հետը նորմալ շփվենք։ Ես սովա։ Այլի, ես սովա։ Ապեր հանդարտվի, առաջինը ես եմ ասել ես սովա։ Երեխեք դաբավկա կուզեք։ Ասում եմ դաբավկա կուզեք։ Չլսեցիք, մեր բանը ասում է դաբավկա կուզեք երեխեք։ Անունը Սովսանն է։ Ուրախ եմ, Սամվել։ Ընկեր Թումանյան, բայց ձեր առավոտվա շորիկը շատ սիրուն էր, ինչ եք փոխել։ Ինչ որ մեկ ինձ շատ ամուր գրկել էր ու շորիկս ճմրթվել էր։ Բայց ոնց որ ունեն ցա գրկել, ձեր դեմքն էլ է ճմրթվել։ Մի տեսակ կնճռոտվել է։ Տաթև, ինքան շատ ես նայել Հակոբին, արդեն աչքերից Հակոբի օծանելիքի հոտն է գալիս։ Անահիտ, Հակոբը ինձ համար լակասադե պապելից էլ ավելի հետաքրքիր է, հասկանում ես, ու ես ուզում եմ իր բոլոր սերիաները նայել։ Համով է։ Խտացրած կաթի համով է։ Իսկը սերիալ նայելու համար է։ Չնայած գիտես ինչ կա։ Հա։ Այս ֆիլմում ես իմ մասնակցությունը անպայման պետք է ունենամ։ Դե նայ։ Կներեք։ Լավ, պարապեք եկա։ Հակոբ կներես, որ խանգարեցի։ Կուզես։ Հա։ Ճիշտն ասած, ես ինձ այնքան վատ եմ զգում։ Դե երեք որ քեզ գրկեցի ու Լիլիթը դա տեսավ։ Ես անկեղծ չգիտեի, որ դու Լիլիթ ընկերություն եք անում ու այդպես որ քեզ գրկեցի։ Գեր Տաթև ջան։ Արի մոռանանք էլ իրականում ոչ մի խնդիր չկա։ Ես ուղղակի չեմ ուզում, որ իմ պատճառով դու Լիլիթը վիճեք։ Ինչի մասին է խոսքը։ Ես ու Լիլիթը համարյա թե չեն կռում, կարելի ասել ընդհանրապես չեն կռում։ Ոչ ես եմ խանդոտ, ոչ առավել ևս ինքը։ Հետաքրքիր է։ Իսկ կլինի ես քեզ հիմա շատ ընկերական գրկեմ։ Ես անկեղծ քեզ շատ եմ կարոտել։ Լավ, գրկի։ Դեպի ճամբար Ողջույն հարգելի ճամբարակներ։ Այսօր մենք սկսում ենք մեր ճամբարի վոլեյբոլի մրցաշտպարը։ Այսօր նիմյանց հետ մրցելու են բազեները եւ արծիվները։ Իսկ հիմա թմի ջոկատավարները կարող են ողջագուրվել։
Ապերեսի իմնա չանես։ Լավ, հենց։ Երեխեք, այս հաստատ վալեբոլի մրցումներ է։ Հաբա հոկեորնինգ չի։ Բա ինչ է ձեր ընկերը բոդի բիլդինգ պարապում։ Աչոն ջան, ոնց որ դու շատ փոքր ես ու լե չի հասնում էլ դիտեղ։ Ուշադիր նայի։ Այս ոչ թե բոդի բիլդինգ, այլ որց կակադուի պար։ Պատրաստ եք։ Ոնց գցում բռնում եմ, մենք է դելֆիներին չենք հաղթելու։ Ուրեմն կամ շատ հեռու ես գցում, կամ է սխալ տեղից ես բռնում։ Մենք այդ դելֆիններից պետքա սուշի սարքենք ու հումում ուտենք։ Մանավանդ այդ թունային։ Չհասկացա Լուդվիգ, այս աչք ես գցել ես աղջկա վրա, այ բիձա։ Հələ մի հատ քո տարիքը նայի, նրա տարիքը նայի, թե Մարգոյի գլուխն ես կորցրել։ Լավ էլի Զոնքաչ, Մարգոն ինչի զաժիգալկա է, ինչա խմա ժամանակ կորցնենք։ Բայց լավ էլ աչքերով ուտում էիր սրան։ Դու չգիտես ես աշկի դիետա եմ պահում, իրապես չալաղաշներն ինձ պետք չեն։ Իսկ Մարգոյի պես գրեշկա մրեշկա լինի ուտենք, էլի ցավոտ տանը մաշտերը չչաղանա։ Լավ իմացի Լուդվիգ տղա, որ օրը նկատել եմ, որ դիետատ խախտել ես, գլուխդ կուտեմ։ Լավ։ Ոյ քեզ բան։ Ասա Զոնքաչ դու չգիտես, որ սաղ դիետա պահողներն էլ մեկը գիշերը սովածանում են ու հարցակվում սառնարանի վրա։ Խաղն ավարտվեց եւ այս խաղում ծտերից հաղթեցին արծիվները։ Ջոկատավարները կարող են ողջագրվել։ Շնորհավոր։ Համարենք, որ մեր հաղթանակը նվիրում ենք ձեզ։ Լուրջ։ Իսկ ծուվեր ուղակի վատ եք խաղում։ Ձեզ հաջողություն եմ մաղթում մյուս խաղերում։ Ես, մենք, մերսի։ Հաջորդ խաղին մասնակցում են հովազները եւ դելֆինները։ Մաղթում եմ ձեզ հաջողություն։ Ընկերանայիդ, հակառակորդին հաջողություն չեն մաղթում։ Դե մասենք չես ինձ վերստեղ։ Նայ, հիմա ընկերանայիդը զբաղված է մեր վոլեյբոլի մրցույթներով։ Ու մենք պետքա առիթից օգտվենք ու փախնենք ճամբարից։ Ոնց ենք փախնել, մենք առաջին անգամ ենք այս ճամբարում։ Նայ, այս անտառն է, այս էլ ճամբարն է։ Այս զողիկը ես եմ, այս էլ դու։ Հանգիստ քայլով դուրս են գալիս ճամբարից, իբր զբոսնում ենք։ Հետո թեքվում ենք անտառի կողմ ու անտառի միջով փախնում ենք ճամբարից։ Բա որ անտառը մարչում է զուտի։ Լավ, ուրեմն կփախնենք այս ճանապարհով։ Բա որ ճամփի մի հատ ավտո գա, ու մեզ կցիտակու գլուխները սուտի։ Անդո, չհասկացա։ Դու հիմա վտանգներն ես հաշվում, թե առիթ ես ման գալի, որ ձողիկներս ուտես։ Վտանգները? Բայց դելի տարբերակներ ասա, մեկը լիքը ձողիկներ մենք։ Վերջ։ Հաղթեցին դելֆինները։ Բայց շատ մի ուրախացեք, ինչից ձեր նման ձկներին են կոնսերվա սարքել։ Դելֆինի կանսերվա չի լինում, ընկեր Կարո։
բայց հովազների մորթուց պայուսակ են կարում։ Առյուծների մորթուց շուբա։ Էլ չասեմ, որ արծիվներից ու բազեններից չուչել են սարքում։ Ընկեր Ալեն, եթե չեմ սխալվում, ռուսերենից թարգմանաբար քո անունը նշանակում է եղնիկ, Ալեն։ Իսկ ինձ թվում է, այստեղ բոլորս էլ սիրում ենք, չէ՞, եղնիկի ղավուրմա։ Ընկեր Կորյուն, եթե չեմ սխալվում, ձեր անունը նշանակում է առյուծի ձակ, ընենց որ մի խառնվեք մեծերի խոսակցությանը։ Իսկ կարող է վերջ տանք մենք այս լեզվակռվին, ընկեր Ալեն, սա սպորտ է։ Իհարկե մենք բոլորս էլ գիտենք, որ դու լեզվամարտի ձև գոտի ունես, բայց այստեղ թողախտի ուժեղագույն են, հարգանքներս, ընկեր Կորյուն։ Այժմ միասին կխաղան առլույցները և բազեները։ Պատրաստ, վնիմայնուն։ Ընկեր Կարո, ոչ մի խախտում չի եղել, ինչի ես սուլում։ Դուք միասին շատ կոպիտ եք խաղում, անձը խաղի։ Մենք շատ փափուկ ենք խաղում։ Ես կասեի մեր փափուկ խաղից կարելի է դոշակ կարել։ Լսի Կորյուն, դու ունես միարավ վիճելու համար միավորներ են, խաղելու։ Երեխեք, ես ուզում եք ճամբարից փախնեք։ Չի ով ասես։ Ներքին ձայն ես ուշեց։ Կարինե, այդ ներքին ձայնիդ ասա թող ֆեյք լուրը չտարածի, հա։ Մենք ընդամենը եկել ենք սունկ հավաքենք։ Ընկեր Լյուդվիգն է խնդրել։ Հա։ Կարանք միասին հավաքենք։ Մենք երկուսով էլ կարանք հավաքենք, նենց որ գնա։ Հա, իսկ կարող ուզում եք ճամբարից փախնեք։ Վայ, չէ, Կարինե ջան, չէ։ Լավ, արի իրար հետ հավաքենք։ Ախր ես հիմա քաղաքում չեմ, մեր ինտերնետը որ անջատեք, տատիկս ո՞նց է Facebook մտնելու։ Հարգելիս, 21-րդ դարում ինչ կապ ունի, թե որտեղ եք, իդրամով մուծեք։ Դրամով էլ մուծելու եմ, ով ասեց, որ դոլարով եմ մուծելու։ Ես ի նկատի ունեմ իդրամով։ Հեռախոսի մեջ իդրամ հավելված չունեք։ Չէ, չունեմ, բայց ընկերներից կասեմ, կներբեռնեն։ Դե ուրեմն չենք անջատի, հուսով եմ այսօր կմուծեք։ Շատ բարի մարդ եք դուք։ Ընկեր Կարո, չեմ հասկանում, դու մրցավար ես, թե կաչղակ, ինչ ես հել է վերևում սուլում։ Մրցավարին վիրավորելու համար ես ձեր թիմից անում եմ մեկ միավոր։ Էդ հելը հարց է, մրցավարին ենք վիրավորում, թե կաչղակներին։ Ընկեր Կարո, էս էլ Լարիսա Դոլինայի կամ Անդրեյ Գուբինի ինստագրամյան էջը չի, որ չեք հետևում։ Խաղը ձեր պատճառով տուժում է։ Լսի Աչոնիկ, ես շատ լավ հետևում եմ և շատ լավ տեսնում եմ ում եմ հետևում։ Այս խաղում հաղթեցին, ասենք, առյուծները։ Էդ ոնց եղավ է, որ առյուծները հաղթեցին։ Դա արդեն մասնագիտական գաղտնիք է ու դա ձեզ չի վերում։ Շարունակում ենք, իսկ հիմա զմիմյանց հետ մրցում են դելֆինները և արծիվները։ Դելֆինները ասես դարձել էին շնաձկներ ու հարձակվել էին բոլորիս վրա։ Մենք ամեն կերպ փորձում ենք ինչ-որ բան անել, սակայն ինչ-որ բան մեզ անընդհատ խանգարում էր։ Ավելի ճիշտ, մեզ խանգարում էր ընկեր Կարոյի սուլիչը, իսկ ընկեր Կարոյին խանգարում էր ընկեր Ալյոնան։ Այս մենամարտում հաղթեցին դելֆինները։
Չմտածես, այդպես։ Սենլայպես դելֆիններին ոնց են քանում ցամաք։ Պարոն Լյուդվիգ, իսկ միգուցե գնայինք խանութից նորմալ սուն կառնենք։ Ինչ ենք եկել անտառ։ Օվսաննա ջան, անտառինը բնական է։ Իսկ ինչ բնական է, դա բարոյական է։ Ես էլ բարոյապես մարդ եմ, բարոյական մարդ եմ, ու պետք է այսօր երեխաների համար բարոյական սնկով ապուր պատրաստենք, հասկացար։ Հա։ Ոյ, հին ասում կնայի։ Ուրա։ Հինը։ Էս ի՞նչ է։ Գալը։ Գալը։ Օվսաննա ջան, ես սիրուն սուկը։ Պարոն Լյուդվիգ, ես ինչ զայներ է։ Ոյ, մի վախեցի, ես քեզ կօգնեմ, Օվսաննա ջան։ Արա, Ռաֆու, Անդո, ես ո՞վ արա։ Կարինեն։ Կարինեն ո՞վ է։ Արես կարող ես մեկ փախնեք էլի ճամբարից։ Լակոտներին նայել է։ Գրայլով։ Նա։ Ես հիմա խաղաբրտի, ես անպայման կգամ եւ այդ հավելվածը կներբեռնեմ ձեր բջջային։ Ինա դու ես խփում։ Հոп։ Հանգստացի։ Փոխվեք տեղերով Արտուրոյի հետ։ Տորես։ Գոր իրոք խփեցիր։ Չենք երալեն։ Ոնց ասել ես արդար խաղացեք, տենց էլ խաղում եմ։ Սուտ է ասում։ Նայ, հա։ Սուտը դու ես ասում։ Սամսոնը սուտասան չի։ Ոնց որ քեզ լավ չես պահում, հա։ Դու ոնց որ մոռացել ես քեզ երեքին չեմ զգուշացրել։ Այմա իմ է։ Ընկեր կարո, բայց ոչինչ որ խաղի ժամանակ գորը ինձ խփեց։ Մենք հիմա դա կպարզենք։ Մենք հիմա դա կպարզենք, ընկերներիդ, ես խնդրում եմ, որ դուք մի հատ անձամբ, դուք ձեր ձեռքերով եւ ձեր աչքերով մի հատ թատերական պոլիտեխնիկ Դատաբժշկական փորձաքննություն։ Այ դրանից մի հատ խնդրում եմ ձեր արտադրություն։ Ես չեմ կարծում, որ սա հարվածի հետ կա։ Երևի քորելա, կանցնի։ Ընկեր Լիլիթ, բայց ակնհայտ է, չէ՞ որ խփած է։ Ընկեր Հակոբ, եկեք ամեն մեկս մեր գործով զբաղվենք, լավ։ Ընկեր Կարո, երդվում եմ։ Սպորտում երդվել չկա, նույն ճղդում։ Երդվում։ Գլուխդ մոռանել լիֆտում։ Հիմա մտածենք, թե ձեզ ինչ պատիժ պետք է տանք։ Վազացնենք, ճիպոտենք, փռենք ասֆալտին, թե… Թե ընկեր Կարո, ամեն անգամ կամ ճիպոտում եք, կամ պարկասնում եք ասֆալտին կլնի, մետ նես պատիժ տակ, որ համ մեզ օգուտելի, համ սրանք խրատվեն։ Եվ ինչ է առաջարկում մեզ Լյուդվիգ անունով խոհարարը։ Առաջարկում եմ ընկեր Կարո, մի ավտոապրանք հայք է, մենակ չեմ կարա դատարկեմ, տանետ էլ դատարկ է, ինչ է, իրեք հատ չեպեշնիկ ստեղա, սրանք է կրվի համար կպատիժվեն էլի ամեն։ Անդո, Ռաֆո, Կարինե դու եք։ Ընկեր Հնահիտ, ես մեղավոր չեմ, ինձ խաբել են։ Լավ, ուրեմն որոշված է, խաբվածին չենք պատժում, մնացածին ուղարկում ենք աշխատանքի։ Բնականաբար ես էլ պատժվեցի, որովհետև օգնել էի իմ ընկերոջը Աբգարին, խառնվելով վիճաբանությանը։ Ընկեր Այլոնը, դներեք որ մի փոքր ուշացա, այնտեղ միջադեպ էլ եղել, երեխաները հրմշտոց, մինչև կարգի բերեց։ Ոչինչ ընկեր Կարո, ես արդեն ներբեռնել եմ հավելվածը, այնքան լավն է, փաստորեն կարողանում ես Իդրամով խումբ ստեղծել եւ վճարել համ ջուրը, համ լույսը, համ գազը, համ ինտերնետը, մի խոսքով ամեն ինչ։
ես իմ վճարումները արեցի։ Համ էլ այնքան հետաքրքիր սոցիալական նախաձեռնություն կա, կոչվում է մի դրամի ուժ։ Փաստորեն իմ ամեն վճարումից մի դրամ փոխանցվում է Հայաստանում տարբեր ոլորտների զարգացման։ Այսինքն Դե այսինքն ես հիմա կոմունալներս վճարելով մի դրամով օգնեցի բարի գործերին։ Զարմանում եմ, ձեռդ 100 դրամ չկար որ օգնեիր։ Չէ, ընկեր Կարո, դա ես չեմ վճարում, դա Իդրամը եւ ID բանկը իրենց միջոցներից են փոխանցում իմ վճարման դիմաց։ Դերը մեռնի գիտություն։ Ստեղան ասելի։ 10 տարի առաջ ով կմտածեր, որ 10 տարի հետո ոչ պոշտա գնալ կլինի, ոչ հերթ կանգնել կլինի։ Բա ընկեր Կարո։ Եվ ինչպես ասել է մեծ Սոֆոկլեսը, ժամանակը սքողում է ամեն բացահայտը եւ բացահայտում է սքողվածը։ Վայ ես սքողված Սոֆոկլեսի ժամանակը։ Ընկեր Այլոնա, իրականում եթե ուզում եք ճիշտ իմանալ, իմ կյանքը շատ ձիզ է։ Վայ, ես ինձ սիրուն զույգ եք։ Ինձ զույգ։ Գլուխդ բանալը լիֆտում։ Զույգ։ Ամեն մենք ինձ զույգ։ Ոչ հոր կողմից ենք բարեկամ, ոչ էլ որ կողմից։ Այս զույգ մեր հարևան Գագոն ու Ալեքն են։ Որը ինձ նման են իրար, ինձ դիմանա, ոնց խնձորը մեջտեղից կիսես։ Այդ է զույգը, թե չէ։ Զույգ, այլոն։ Դու լտես այդ գորին ես վաղը ինչ եմ անելու։ Արա, կարող եմ այդ խոսակցությունը թարգեք ու տանեք այդ պաղպաղակները։ Լուդվիգ ջաջա, ոնց որ տեղը չես բերում, հա? Ապկրճեմ, բերում եմ ցավդ տանեմ, ուղղակի կարոնա ձեզ պատժել, հիմա չկա տենա կանգնեց խոսում եք մի հատ դրա համար պատժի։ Աշխատեք։ Այ քեզ բան։ Լուդվիգ ջաջա, ինչ կարող է այսօր ափն գործ չանել։ Արանչի դուք վերի արտի վիշի սորտի ցորեն եք, ինչ եք չեք ուզում աշխատեք, գնացեք աշխատեք հլը։ Չէ, Լուդվիգ ջաջա, ուղղակի մենք այսօր նենց բան ենք տեսա անտառում, որ եթե դրա մասին պատմենք ընկեր Թումանյանին, մեր ճամբարը կարող է մնա առանց խոհարար։ Արա, Ռաֆուջան, տեսարանը մի քիչ սխալ ես մեկնաբանում, բայց հարց չկա, եթե հոգնել եք, գնացեք նստեք, հանգստացեք, եղբայր ինչ պրոբլեմ։ Մերսի, Լուդվիգ ջաջա։ Ինձ միշտ թվացել է, որ ատամնացավից առավել ցավոտ բան չկա, բայց փաստորեն կա։ Դա անարդարությունն է։ Մենք բոլորս վստահ ենք, որ իրականում գորը հարվածել էր Սամսոնին, բայց արի ու տես, որ մենք հիմա տանջվում ենք։ Իսկ գորը վայելում է իր երեկոն։ Մենք արդեն հոգնել էինք աշխատելուց, ու ես ներքուստ արդեն ուզում էի դժգոհել բախտից, երբ տեսա նրան։ Եվ այդտեղ ես հասկացա, որ ես իրավունք չունեմ դժգոհելու, քանի որ այն ինչը մեզ համար պատիժ էր, ինչ որ մեկի համար ամենօրյա առօրյա էր։